Հայաստանի և Կիպրոսի հարաբերությունները մշտապես հիմնված են եղել եղբայրության, փոխմբռման, համերաշխության սկզբունքների վրա։ Հայաստանի և Կիպրոսի արտգործնախարարների արձանագրումն է։ Համատեղ ասուլիսի ժամանակ Արարատ Միրզոյանը և Կոնստանտինոս Կոմբոսը հայտնեցին, հարաբերություններն առավել խորացնելու համար Հայաստանը պատրաստվում է դիվանագիտական ներկայացություն բացել Կիպրոսում, Կիպրոսը Հայաստանում։ Մեր կողմից ջանքեր չենք խնայի, որ դա արվի հենց այս տարի։ Վստահ եմ, որ ամենալուրջ դիվանագիտական ներկայությունը, պաշտոնական ներկայությունը մայրաքաղաքներում միմիայն կկարողանա խրախուսել և նպաստել հարաբերությունների էլ ավելի ամրապնդմանը։ Արարատ Միրզոյանը գործընկերոջը երախտագիտություն հայտնեց բոլոր մակարդակներում շարունակական աջակցության համար։ Այդ թվում այնպիսի զգայուն հարցերում, ինչպիսին օրինակ Հայաստանի տարածքային ամբողջականությունն է, նաև Լեռնային Ղարաբաղից փախստականներին ցուցաբերած օգնությունը։ Ինչպես գիտեք, 30 հոգի հնարություն ունեցան նաև ապաքինվել Կիպրոսում, և ընդհանրապես այն աջակցության համար, որը մենք մշտապես ստանում ենք միջազգային հարտակներում Կիպրոսի կողմից։ Անշուշտ աջակցությունը, որի մասին ես խոսեցի, զգալի է նաև Հայաստան-Եվրոպական միություն հարաբերությունների հարթության վրա։ Ուզեմ տեղեկացնել, որ Հայաստանի Հանրապետությունը խորացնում է իր հարաբերությունները Եվրոպական միության հետ։ Մենք ունենք համապարփակ համագործակցության պայմանագիրը, բայց ինչպես գիտեք, որ Եվրոպական միության հետ համատեղ մենք հիմա փորձում ենք տեսնել, ինչ նոր գործիքներ և մեխանիզմներ կարող են ավելացվել մեր Հայաստան-Եվրոպական միություն օրակարգում։ Մի քանի գործիքների մասին հրապարակավարիթներ ունեցել ենք խոսելու, այդ թվում օրինակ մուտքի արտոնագրերի մասին, ջուրաց ազատականության երկխոսության մեկնարկի մասին։ Կիպրոսի արտգործնախարար Կոնստանտինոս Կոմբոսը վստահեցրեց, իր երկիրը վճռականորեն աջակցում է Հայաստանի հետ Եվրամիության հարաբերությունների խորացմանը և կողմ է Հայաստանում Եվրամիության առաքելության ավելացմանը։ Whether that is about the EU mission in Armenia. Կիպրոսը համակարգված և անխոնջ կաշխատի Եվրամիություն Հայաստան ինստիտուցիոնալ երկխոսության ամրապնդման ուղղությամբ։ Ավելին, մենք վճռականորեն կաջակցենք տնտեսական և քաղաքական միջոցառումներին, որոնք Հայաստանին կմոտեցնեն Եվրամիությանը, միևնույն ժամանակ խթանելով բարեփոխումների օրակարգը։ Պետք է ասեմ, որ տեղակայման պահից ի վեր այս առաքելությունը զգալի և էական դեր է խաղացել ողջ սահմանագծի երկայնքով կայունության պահպանման ուղղությամբ, և նաև առիթ ունեցել ենք արդեն ողջունելու Եվրոպական միության որոշումը ավելացնելու, այսինքն ընդլայնելու առաքելության մանդատը, թվակազմը և այլն։ Միրզոյանը հայտնեց, որ գործընկերոջն են ներկայացրել Ադրբեջանի հետ բանակցությունների վերջին զարգացումները։ Հայաստանի դիրքորոշումը նույնն է, և Երևանը շարունակում է հավատարիմ մնալ խաղաղության օրակարգին, ընդգծեց Հայաստանի արտգործնախարարը։ Մենք կարծում ենք, որ խաղաղության հաստատումը այս սկզբունքով մեր տարածաշրջանում ոչ միայն քաղաքական առումով նպաստավոր կլինի երկրների համար, այլև տնտեսական մեծ շահավետություն կներկայացնի իրենից, և հենց այս ըմբռնումով է, որ մենք հանդես եկանք խաղաղության խաչմերուկ նախաձեռնությամբ, համաձայն որի տարածաշրջանի ենթակառուցվածքները տրանսպորտային կարող են ապաշրջափակվել, իհարկե գիտակցելով, որ բոլոր ենթակառուցվածքները պետք է մնան Հայաստանի Հանրապետության, Հայաստանի ենթակառուցվածքներ, և բնականաբար Ադրբեջանի ինքնիշխանության ներքո գործեն երկու երկրների իրավազորության ներքո, և իհարկե բոլոր պայմանավորվածությունները պետք է լինեն փոխադարձության հավասարության սկզբունքի հիման վրա։ Ինչպես գիտեք, մենք այս թեմաներով շարունակում ենք աշխատել Ադրբեջանի հետ։ Հարկադրանքը և ուժի կիրառումը չեն կարող երկխոսության և բեջերի խաղաղ կարգավորման այլ ընտրանք լինել։ Նիկոսիայի պաշտոնական դիրքորոշումը վերահաստատեց Կիպրոսի արտգործնախարարը, հավելեց. Ինքնիշխանությունը և տարածքային ամբողջականությունը պետք է լիովին հարգվեն միջազգային իրավունքին և ՄԱԿ-ի կանոնադրությանը համապատասխան։ Մենք որպես միջազգային համայնքի մաս պարտավոր ենք դեմ կանգնել ագրեսիային, աջակցել Հայաստանին թե քաղաքական տեսանկյունից, թե նյութապես։ Այս նպատակով ողջունում ենք Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման բոլոր ջանքերը։ Վստահ եղեք, որ ամբողջությամբ սատարում ենք հայ գործընկերներին այս հարցում։ Մենք ինքներս եղել ենք ագրեսիայի զոհ, անօրինական ներխուժման, արդեն 50 տարի է։ Հուլիսին Թուրքիայի կողմից ապօրինի ներխուժման 50-րդ տարին է։
Արգործնախարար Միրզոյանն անդրադարձավ նաև զվարթնոցում ռուս սահմանապահների ծառայություններից հրաժարվելու հարցին։ Նշեց, հայկական կողմը ծանուցել է Ռուսաստանին, որ այս ծառայության իրականացման համար Հայաստանը ռուսական կողմի աջակցության կարիքն այլևս չի զգում։ Ես ուզում եմ ընդգծել, որ ի սկզբանե այս մասնակցությունը, ռուսական սահմանապահների մասնակցությունը մի շարք կետերում, այդ թվում օրինակ զվարթնոց օդանավակայանում, մտածված է եղել իբրև աջակցություն նորանկախ հայկական պետությանը և նախատեսված է այս գործառույթը իրականացնել այնքան ժամանակ, քանի դեռ Հայաստանը դրա կարիքը կունենա և երբ Հայաստանը կունենա իր ինստիտուցիոնալ հնարավորությունները, այդ գործառույթը բնականաբար ամբողջությամբ իրականացնի Հայաստանը իր պատկան մարմինների միջոցով։ Եվ ահա հիմա մենք կարծում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը ինստիտուցիոնալ առումով իզորու է զվարթնոց օդանավակայանում միայնակ իրականացնել սահմանապահ ծառայությունը, խոսք ամբողջ փաթեթի, եթե կարող ենք այդպես անվանել, ամբողջ հրաժարությունների ամբողջական կատարման մասին է։ Արգործնախարար Միրզոյանը հույս հայտնեց, որ սա բավարար կլինի ռուսական կողմի համար և հարցն այդքանով կլուծվի։ Քրիստիան Թորոսյան, Նուրեր։